dan mane me keris yes ye chani kem portugas in chetone sheranas yes ye chani kem kes gata du im koch kin habet mana Եթե ես իմ անայ, որ դուք ողջ եք, որ ձեզ ոչ մի բան չի եղել, որ դուք չեք մահացել, բա ես թույլ կտայ, որ գորը Վարուզյանին բարև տա։ Նի, վերջին խնդրանքել ունեմ, այսքան բան արել ես, դա էլ կատարի։ Տեսնում եմ, որ փող է, բայց ինչ փող է։ Հորս կտավներից երկուսը վաճառվել են։ Նա ինձ պատվիրեց, որ փողը քեզ տամ։ Եթե Իգնազորը ինչի անում է, մենք ումից ենք վախենում, ով կարա մեզ խփի։ Մենակ նա, ով դժգոյա սխեմայի խախտումից։ Thank you.
Էմմա Զարան տանն է։ Բարի լույս։ Բարի լույս։ Զարան տանն է։ Հա, ինչ է պատահել։ Կարող եք ժամը 2-ին, ուղիղ ժամը 2-ին լինել սրճարանում, Զարայի հետ։ Ինչ ես խոսում, դսեր։ Ինչ սրճարան։ Տղաս չկա, անհայտ է, թե որտեղը։ Եվ ինչ վիճակում, ես պիտի գամ սրճարան ու… Էմա պետք է, խնդրում եմ ժամը 2-ին եղեք սրճարանում, խոսելու բան կա, շատ կարևոր խոսակցություն է։ Ինչ է պատահել, մհեր, ինչու Զարայի հետ։ Էմա պետք է, հասկանում ես պետք է, խնդրում 2-ին լինեք սրճարանում։ Հա, կարող ենք, որտեղ է սրճարանը։ Հա, գիտեմ։ Տաքսի կնստեք կգգ։ Հեմա խնդրում եմ չուշանակ, ուղիղ ժամը 2-ին։ Ինչ ասաց։ Կգան։ Հա, Սաքո։ Մինչև առավոտ հսկել ենք մեր տան մոտ։ Մի կես ժամ առաջ դուրս եկավ տնից, հիմա մասիվում ենք, սպասում ենք։ Մենակա դուրս եկե տնից։ Հա։ Իսկ հիմա որտեղ եք, ուր եք։ Շենք հա, բնակելի շենք։ Սաքո, լսի ինձ, հետևում եք, աչքներդ վրեն եք պահում, բաց չեք թողում, լսում ես գլխովդ ես պատասխանատու։ Ռուբո, երկար ա տևելու ես։ Ես ինչ, Սաքո։ Դե ես մեր հետևելը։ Ես սպասի մի ռոպե, հո։ Ինչ։ Քեզ չեմ ասում, Սաքո, ես երկար չի տևելու, մենակ այսօր, ես գիշերը, ու վսյո, վաղը առավոտ ազատ եք։ Հաստատ։ 100%։ Ձեզ ասում եմ հետևեք, այդ ուրոդին բաց չթողեք, ամեն քայլին, ամեն շարժին, ինձ տեղյակ պահեք, ուր գնաց, ինչ արա, զանգում ես ինձ, չոտի, ասում ես, գլխովդ ես պատասխանատու, կրկնում եմ, հասկացա՞ք, վաղը արդեն ազատ եք, ես գիշերն է կարևոր։ Հա, եղավ։ Սաքո, ամեն քայլի մասին ինձ կզեկուցես, այսօր շատ կարևոր օր է։ Այդ ճիշտ է, որ տան տղամարդը մտնում է, պետք է տեղը զիջես։ Ես պեսոք չկա մեջը։ Սեղանին է, ինքը դլցրու։ Մհերը զանգեց, կանչեց սրճարան։ Ինչի՞։ Կարևոր բան ունի ասելու։ Չի կարող այստեղ կա։ Չգիտեմ։ Տարօրինակ է։ Դու էլ ես ինձ հետ գալու։ Ես։ Ահա,
Ասաց Զարայի հետ կգաք։ Իմ ներկայությունը պարտադիր է։ Երևի հատուկ նշեց։ Հետաքրքիր է։ Մեկ անց քեզ տաքսի կկանչես, դու էլ տանը կլինես։